Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Գազ Ազատ Azatan kahaya.
Շնորհակալ եմ շատ ներքին գործերի հարգելի նախարար, նախարարի հարգելի տեղականներ, հարգելի ներկաներ, ոստիկանության հարգելի ծառայողներ, նախ ուզում եմ բոլորիս շնորհավորել ոստիկանության ծառայողի օրվա հանդեպ եւ բոլորիս շնորհակալություն հայտնել եւ ոչ միայն ներկաներին, այլեւ ոստիկանության բոլոր ծառայողներին շնորհակալություն հայտնել կատարվող աշխատանքի համար եւ նաեւ ուզում եմ շնորհակալություն հայտնել այն աջակցության համար, որ ոստիկանությունը ընդհանուր առմամբ եւ ոստիկանության յուրաքանչյուր ծառայող աջակցություն է ցուցաբերում բարեփոխումների այն օրակարգին, որ մենք իրականացնում ենք ոստիկանության համակարգում եւ ընդհանրապես ներքին գործերի նախարարության համակարգում։ Ընդհանրապես, երբ մենք սկսում ենք ներքին գործերի նախարարության կամ այլ ոստիկանության բարեփոխումների համակարգը, բոլորը կամ ոչ բոլորը շատերը ասում էին, որ բարեփոխումներ իրականացնելուց առաջ պետք է զանգվածային կադրային փոփոխություններ իրականացնել ոստիկանությունում, որովհետև այնտեղ տարբեր մարդիկ կան, տարբեր ձևերով աշխատող, տարբեր ժամանակներում աշխատող եւ այլն եւ այսպես շարունակ, եւ նրանք թույլ չեն տա եւ դիմադրություն ցույց կտան բարեփոխումների ընթացքին։ Բայց մենք այդ կարծիքին չենք, որովհետև մենք համարում ենք, եւ այսօր էլ այդ կարծիքին չենք, որովհետև մենք համարում ենք, որ նախ շատ կարևոր է ցանկացած փոփոխություն եւ բարեփոխում իրականացնել նախկինում կուտակված փորձի վրա, որտեղ ոչ մի բան զրոյից չի ստեղծվում կամ այն ինչ որ զրոյից է ստեղծվում, շատ ավելի բարդ, շատ ավելի անարդյունավետ է, քան մենք իմանալով ամբողջ տեղեկատվությունը կարող ենք իմանալ եւ մեր սխալները, եւ մեր առավելությունները, եւ մեր թերությունները, եւ այդ տրամաբանությամբ գնալ առաջ։ Եվ երկրորդը, նաեւ մենք կարծում ենք, որ այս ընդհանուր փոփոխությունների շրջանում մեզնից յուրաքանչյուրը ի վերջո պետք է փոխվելու, բարեփոխվելու, ավելի պրոֆեսիոնալ դառնալու շանս ունենա, որովհետև մեզնից ոչ մեկը անթերի չէ։ Ոչ միայն մեզնից, այլև ընդհանրապես ոչ մեկը, այս դահլիճից ներս գտնվող եւ դահլիճից դուրս գտնվող ոչ մեկը անթերի չէ, եւ ընդհանրապես պետք է արձանագրել, կա նաեւ մի օբյեկտիվ իրականություն, որ որևէ բան փոխել ամենադժվար գործն է։ Եվ դրա համար կա երկու պատճառ։ Առաջին պատճառն այն է, որ այնուամենայնիվ ընթացիկ իրավիճակը, երբ որ այն նույնիսկ ունի բազմաթիվ բացասական կողմեր, արդեն եթե ոչ բոլորը, շատերը արդեն համակերպել են այդ իրադրությանը եւ իրենց հարմարավետությունն են ստեղծել այդ ոչ կատարյալ իրավիճակի մեջ։ Եվ միշտ դժվար է այդ կետից շարժվել այլ նպատակադրում ունենալով։ Երկրորդ, որը օբյեկտիվ հանգամանք է, պետք է դա խոստովանել, երբեք չես կարող համոզվել, որ փոփոխությունը, որը անում ես, կբերի ավելի լավ արդյունքի, քան դու ունես այս պահին, որտեղ ցանկացած բան միշտ էլ փոխելիս ռիսկ կա, որ կամ ճանապարհին, կամ վերջնարդյունքում դու կտեսնես, որ իրականում էլ չհասար քո նպատակին, մեծ աղմուկ առաջացրել, մեծ փոփոխություններ եւ ոչ մի արդյունք չեղա։ Դրա համար փոփոխությունների պրոցեսը իրականում շատ բարդ է, եւ նաեւ կարծում եմ, որ այս առումով մենք որպես հանրություն եւ նաեւ ես որպես վարչապետ եւ կառավարությունը այս առումով գնահատում եմ ոստիկանության եւ ոստիկանության ծառայողների մոտեցումները այս փոփոխությունների պրոցեսների վերաբերյալ։ Ես ամենակարևորը, որ շատ գնահատում եմ, այսօր ոստիկանությունը եւ ոստիկանության ներկայացուցիչները չունեն այդ դիրքորոշումը, որ ամեն քայլափոխի ցույց տան, որ այդ բարեփոխումները լավ չի ընթանում, չնայած այլ եմ ասում, ոչ փոփոխություն կատարյալ չի եւ ամեն փոփոխություն իր մեջ ռիսկեր է պարունակում։ Ես ուզում եմ, որ դուք իմանաք, որ ես այս մոտեցումը շատ բարձր եմ գնահատում եւ շատ բարձր եմ գնահատում նաեւ ըմբռնումը։ Տեսեք, օրինակ, շատ մեծ մենք էլ տեսնում ենք խնդիրներ։ Ներքին գործերի նախարարը խոսեց, թե ոստիկանության քանի ծառայողներ են անցել ատեստավորման այդ գործընթացը, թիվը իրականում փոքր է։ Եվ այստեղ երկու մոտեցում կարող է գալ, ոստիկանության տեսակետից կարող է թվալ այդ պրոցեսը ձևական, հա, այս մեծ աղմուկը արեցին ընդամենը 191 հոգու աշխատավարձ բարձրացնելու համար հազարավորներից։ Բայց այս տեսակետը իրավունքի գոյություն ունի, բայց մյուս կողմից այս բարեփոխումների ամենամեծ իմաստը նա է, որ մենք մեր ներսում ունենանք անընդհատ առաջընթացի խթան, եւ առաջընթացը ոչ թե լինի
կամ առաջընթացի մղումը ոչ թե լինի հրամանով, հրահանգով, այլ դա անընդհատ աշխատող մեխանիզմ լինի, որ յուրաքանչյուրը, մենք ուզում ենք, օրինակ, կներեք, կարողա շատ կոպիտ բան ասենք, տենց տոնական օրը կարող ենք մի քիչ ավելի ազատ խոսել, մենք ուզում ենք, օրինակ, ոստիկանի երեխան էլ հայրիկին կամ մայրիկին մղի, ասի, որ իսկ ինչ քո աշխատավարձը կրկնակի բարձր չէ։ Այսինքն ոչ թե որ կառավարությունը մղի անընդհատ գործողությունների վարչական որոշումներ, այլ ոստիկանների իրար մեջ, նաև որովհետև լավ օրինակը միշտ վարակիչա, չէ՞։ Հիմա նրանք, ովքեր գերազանցությամբ հանձնել են, ես հույս ունեմ, որ նրանք ոչ թե կոլեկտիվներում կդառնան, ինչպես ասում են, գայթակղության կամ բաժանության առիթ, այլ ընդհակառակը նոր խթան կդառնան, որպեսզի մենք այս պրոցեսը նաև նրա համար է, եւ մենք սա ոչ թե մեկանգամյա գործողություն է, մեր քաղաքական որոշումն է նա, որ ժամանակ առ ժամանակ, ըստ ամենայնի 5 տարի մեկ, ոստիկանը պետք է իր աշխատավարձը այս գլխից իմանա, թե օրինակ ամեն 5 տարի ցիկլ անցնելուց հետո 15 տարի հետո իր աշխատավարձը, օրինակ, ինչքան կարող է լինել, 20 տարի հետո ինչքան կարող է լինել, որովհետև կյանք դա էլ է, չէ՞, որ բոլորը ուզում են կյանքը երկարաժամկետ պլանավորել։ Եվ սա շատ կարևոր գործընթաց է, եւ մենք սա չենք անում բացարձակապես ցույց տալու համար, որ կամ խնդիրներ ստեղծելու համար, որ չենք ուզում այդ աշխատավարձը միանգամից ես եւ ուղիղ տամ, մենք ուզում ենք Հայաստանի Հանրապետությունում կայացնենք ինստիտուտներ, այդ թվում այն ինստիտուտները, որոնք կայացած են, այդ ինստիտուտների կայացման հիմքում է դնենք զարգացման շարունակական մեխանիզմներ եւ մոտիվացիաներ, որպեսզի նույնիսկ առանց քաղաքական կամքի այդ մեխանիզմը աշխատի, եւ մենք համոզված լինենք, որ զարգացման այդ մեխանիզմը դրված է ծառայության եւ ընդհանրապես նախարարության մարմինների գործունեության հիմքում։ Շատ կարևոր է նաև, որպեսզի մենք անընդհատ վերադառնանք եւ հանրությունը, եւ կառավարությունը, եւ բուն ոստիկանությունը վերադառնա իր ծառայության իմաստին ու բովանդակության։ Ինձ համար օրինակ դա շատ կարևոր հարց է, որովհետեւ թվում է, թե տրիվիալ հարցեր են, բայց օրինակ ինչի համար է ոստիկանություն ընդհանրապես։ Սենց հարցեր չեն հնչում, որովհետեւ թվում է, թե այդ հարցը դա ինչ ինչ է, ինչի համար է։ Ու սենց պարզ հարցեր կան, որ ասում են, որ հնչում են, ասում են, օրինակ ինչի համար է այս ինչը, ասում են, դե պարզ չի, ասում են, շատ լավ, դե պարզ է, մի նախադասության մեջ ձևակերպի։ Եվ երբ որ գալիս հասնում ես այդ կետին, պարզվում է, ասենք, լսարանում, շատ հարգելի լսարանում, այն, որ ասում են, շատ է, պարզ չի, ինչ կա դե հարցը, պարզ է, ասում են, շատ լավ, պարզ է, մի նախադասության ձևակերպի, պարզվում է, որ շատ մեծ բարդություն կա այդ մի նախադասությունը ձևակերպելու, բայց ասեմ, ամեն անգամ ես խնդրին անդրադառնալը շատ կարևոր է։ Ես օրինակ ոստիկանության օրվա ընթառաջ ինքս ինձ հարց տվեցի, թե ինչն է ոստիկանության գործառույթը, բացի այն, որ մենք ասում ենք, չէ, կա օրենսդրության մեջ իրավակարգ, հասարակական կարգ եւ այլն, բայց դա հաջորդ շերտը ո՞րն է, որ պետք է թեմայի մեջ խորանալ մինչեւ մոլեկուլյար մակարդակ։ Ես օրինակ արձանագրեցի, որ եւ ընդ որում կարող է սա տարօրինակ հնչի, օրինակ ոստիկանությունը իր գործառույթով ինքը ինչ որ առումով ներքին, ներհանրային սահմանապահի գործառույթ է իրականացնում։ Ընդ որում ես ուզում եմ, որ սահմանապահ բառը ներքին հարաբերությունների առումով ձեզ չզարմացնի, որովհետև օրինակ մեր սահմանադրություն բառը հենց նույն սահման բառի մասին է, որ սահմանադրությունը հենց նշանակում է սահման դնել։ Եվ հետևաբար ոստիկանի սահմանապահի իմաստը եւ գործառույթը ինչու՞մ է կայանում։ Ոստիկանությունը պաշտպանում է եւ պահպանում է քաղաքացու ազատության սահմանները։ Ընդ որում, ոստիկանությունը քաղաքացու ազատության եւ իրավունքների սահմանները պահպանում է երկու կողմից։ Առաջինը, ոստիկանությունը պետք է հոգ տանի, որպեսզի ոչ ոք չխախտի եւ չներխուժի, այսինքն այդ սահմանը, քաղաքացու ազատության եւ իրավունքի սահմանը չներխուժի ուրիշի ազատության եւ իրավունքի տարածք, եւ միևնույն ժամանակ քաղաքացին ինքը չխախտի իր ազատության եւ իրավունքների սահմանը եւ ներխուժի ուրիշի իրավունքների եւ ազատության տարածք։ Սա շատ կարեւոր է, որպեսզի հանրությունը եւ մենք բոլորս էս ամեն ինչը հասկանանք, որովհետեւ սրա համար էլ, որովհետեւ երբեմն մարդիկ կան ոստիկանության
ծառայության նկատմամբ փորձում են նեգատիվ ձևավորել եւ ցավոք սրտի սրանում մենք ունենք մեծ ավանդույթներ։ Մի մասը քրեական ընդհանուրշակույթի համատեքստում, մյուս մասը այլ համատեքստում, բայց մեզ համար շատ կարևոր է, որ յուրաքանչյուր մարդ հասկանա, որ ոստիկանության ծառայությունը հենց իրեն է պետք, յուրաքանչյուրի։ Նույնիսկ նրանց, ովքեր գոհ են կամ դժգոհ են ոստիկանության ծառայությունից։ Որովհետև եթե մի պահ պատկերացնենք, որ ոստիկանություն չկա հանրապետությունում եւ ծառայություն չի իրականացնում, պատկերացրեք, թե ինչ տեղի կունենա ցանկացած երկրում։ Եվ հետևաբար ոստիկանությունը քաղաքացու ազատությունները, ազատությունների սահմանը երկու կողմից պաշտպանելու համար պետք է ունենա լծակներ։ Եվ պատահական չի նաև, որ ոստիկանությունը մեկն է այն կառույցներից, բայց հիմնականը, որը ընդունված է անվանել ուժային կառույց։ Բայց այդ չի նշանակում, որ ուժը ոստիկանության առաջնային գործիքն է։ Ոչ, ուժը ոստիկանության ամենավերջին գործիքն է, բայց եթե որևէ գործընթացում ուժային ազդեցության հնարավորությունը չլինի, այն սովորական պայմանները կարող են եւ չգործել։ Եվ սա էլ մենք պետք է հասկանանք, որովհետեւ եթե օրինակ ոստիկանությունը ուժային կառույց չլինի կամ ոստիկանությունը ուժ գործադրելու հնարավորություն եւ իրավունք չունենա, այդ ծառայության իր բովանդակությամբ կլինի անիմաստ։ Այլ բան, որ դա պետք է լինի հիմնված օրենքի եւ իրավունքի վրա, սա շատ կարեւոր է։ Եվ գիտեք, այս կոնֆլիկտն էլ մենք անդադ, օրինակ վերջին տարիներին ես նկատել եմ, կամ ժամանակաշրջան, երբ որ ոստիկանությունը մեղադրում են չափից ավելի փափուկ լինելու մեջ, գալիս է ժամանակաշրջան, ոստիկանությունը մեղադրում են չափից ավելի կոշտ լինելու մեջ, եւ այլն, եւ այսպես շարունակ, բայց ճիշտը այս գործընթացում օրենքի եւ իրավունքի տեսակետից ճիշտ հավասարակշռություն գտնելն է։ Եվ իհարկե ոստիկանության առաջնային նպատակը պետք է լինի ամեն ինչ անել, բոլոր հնարավոր եւ անհնար միջոցները ձեռնարկել, որպեսզի ուշ կիրառելու անհրաժեշտություն չլինի։ Էս էլ այն Միչայլոս պրոֆեսիոնալիզմի հարց։ Նույն, ասենք, ենթադրենք հանցագործին վնասազերծելու առումով, վերջերս Վանի Նոր-Նորքի ոստիկանության բաժնում դեպք եղավ, եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել ոստիկանության այն ծառայողներին, ովքեր այդի ուշ կիրառեցին, մեծ հաշվով վնասազերծեցին։ Բայց նաեւ ուժի կիրառման ամենածայրահեղ մեթոդները չկիրառեցին եւ բանը դրան չասա։ Եվ այս ցայլա պրոֆեսիոնալ, պրոֆեսիոնալության աստիճանի մասին խոսում, եւ ատեստավորման մեր գործընթացներում պետք է նաեւ այս հմտությունները զարգացնենք, որովհետեւ այդ նույն դեպքեր կան, պարզավոր միշտ չի, բայց նաեւ դեպքեր կան, որ հնարավոր է մարդու հետ ուղակի խոսելով, ուղակի հոգեբանական կոնտակտի միջոցով, մարդկային կոնտակտի միջոցով ուղղակի վնասազերծել։ Ես համոզված եմ եւ գիտեմ, որ ոստիկանությունում այդպիսի տասնյակ, եթե չասենք իր պատմության ընթացքում, հաստատ հարյուրավոր եւ հազարավոր դեպքեր են լինում։ Բայց նաեւ կարեւոր է, որ ոստիկանության գործողությունը ամբողջությամբ հենված լինի օրենքի եւ իրավունքի վրա, բայց խնդրեմ էստեղ այնա, որ երբեմն նույնիսկ երբ որ իրավունքի եւ օրենքի վրա հիմնված լինում ոստիկանության այդ թվում ուժային գործողությունը, դա միշտ չի, որ առաջացնում է այդպիսի համընդհանուր քաջալերան։ Այստեղ մի ֆունդամենտալ պրոբլեմի մասին եմ ուզում խոսեմ, որը ոստիկանության հետ բացարձակապես կապ չունի, այսինքն ոստիկանությունը այստեղ ընդհանրապես ոչ մեղքի բաժին ունի, ոչ էլ, բայց թեմայի հետ է վերաբերվում։ Ես երբեմն նկատում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիները իրենք իրենց չեն համարում օրենքի եւ իրավունքի աղբյուր, այսինքն չեն համարում, որ օրենքը եւ իրավունքը իրենք են ստեղծել ուղիղ կամ անուղակի ձևով, բայց սա արդեն լրիվ ուրիշ քաղաքական եւ սոցիալ-հոգեբանական մակարդակի պրոբլեմ է, որը մեծ հաշվով կապ ունի հետեւյալի հետ, թե իրավակարգը ի վերջո քաղաքացու ազատ կամ արտահայտության միջոցով է ձևավորվել, թե ազատ կամ արտահայտության միջոցով չի ձևավորվել։ Ես այստեղ էլի ուզում եմ գնալ մեր, հասնել մեր սահմանադրությունների պատմությանը, եւ հարցը ի վերջո էստեղ է, երբ որ հաջորդ օրը մենք սահմանադրական հանրակրվեններից հետո հրապարակում ենք արդյունքներին, հեռուստատեսության դիմաց
կամ ինտերնետի մաս նստած քաղաքացին ինքը իրեն ասում է, որ ես այս որոշումը կայացրեցի, թե չի ասում։ Երբ որ չի ասում, այստեղից է առաջանում իրավակարգի նկատմամբ հետագայում առաջացած խնդիրները, բայց ելի եմ ասում, սա ոստիկանության գործունեության հետ կապ չունի կամ առնվազն մեծամասն կապ չունի, եւ ես չեմ ուզում այս թեմայով ծանրաբեռնել այսօրվա միջոցառումը, ոստիկանության մասնագիտական տոնը, եւ ուզում եմ կրկին ամփոփել շնորհավորելով եւ շնորհակալություն հայտնելով բոլորի ծառայության համար, նախարարը ընդգծեց, ես կարծում եմ դա շատ կարևոր հանգամանք է, հատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր ընտանիքների անդամներին, որովհետեւ այսօր ընդհանրապես ցանկացած գործ առանց ընտանիքի աջակցության շատ դժվար է իրականացնել, առավել եւս ոստիկանության գործը, որը շատ դեպքերում ոչ ժամ ունի, ոչ պատարակ ունի, եւ այս հանդուրժողականությունը, եթե կարելի է այդպես ասել, իսկապես արժանի է խորը գնահատանքի եւ հարգանքի, եւ կրկին ուզում եմ շնորհավորել եւ շնորհակալություն հայտնել ոստիկանության ծառայողներին եւ նրանց ընտանիքների անդամներին։ Բարի ծառայություն եւ հաջողություն բոլորիս, շնորհակալ։ Հայաստանի Հանրության պարոն վարչապետ գնդապետ Մարգարյան ներկայացել է պարգևատրում։ Շնորհավորում եմ, շնորհակալ եմ։ Հայաստանի Հանրապետության պարոն վարչապետ ոստիկանության գնդապետ Սահակյանը ներկայացել է պարգևատրում։ Շնորհավորում եմ, շնորհակալություն։ Հայաստանի Հանրապետության պարոն վարչապետ ոստիկանության փոխգնդապետ Հակոբյանը ներկայացել է պարգևատրման։ Շնորհավորում եմ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հայաստանի Հանրապետության պարոն վարչապետ ոստիկանության փոխգնդապետ Հարվեզյանը ներկայացել է պարգևատրման։ Thank you.
Հայաստանի Հանրապետության պարոն վարչապետ, ոստիկանության փոխգնդապետ Սարգսյան ներկայացել է պարգևատրման։ Հայաստանի Հանրապետության պարոն վարչապետ, ոստիկանության մայոր Սարգսյանը ներկայացել է պարգևատրման։ Հայաստանի Հանրապետության վարչապետ, ոստիկանության գնդապետ Հակոբյանը ներկայացել է պարգևատրման։ Պարոն Հայաստանի Հանրապետությանը։ Հայաստանի Հանրապետության պարոն վարչապետ, ոստիկանության մայոր Դալլաքյանը ներկայացել է պարգևատրման։ Շնորհավորում եմ, Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Հայաստանի Հանրապետության պարոն վարչապետ, ոստիկանության կապիտան Նիկո Ղոսյանը ներկայացել է պարգևատրման։ Շնորհավորում եմ Հայաստանի Հանրապետության։ Հայաստանի Հանրապետության պարոն վարչապետ, ոստիկանության կապիտան Յաննա Մարկարյանը ներկայացել է խրամուսվին։ Շնորհավորում եմ։ Ոստիկանության կապիտան Յաննա Մարկարյանը ներկայացել է խրամուսվին։
Շնորհակալություն։